Այսօր ոնց սկսենք մեր ելույթը։ Ես մտածում էի ոնց կարելի է սկսել, որոշեցի, որ կարելի է սկսել հետևյալ նախադասությամբ՝ Իջևանը գյուղ տեղը։ Սա հարց է ոչ թե պատասխան, բայց հետաքրքիր բան է, ինչ բան է գյուղ տեղ, որովհետև ոնց ասեմ ձեզ էլի, ինչ նշանակում քաղաք, ինչ նշանակում գյուղ։ Դա կապաշի, քանի բարձրահարշենք կա։ Ես ձեզ բացատրեմ։ Բնակչության թիվը չի որոշում, որովհետև կա 500 մարդ ապրում է քաղաքում, ասենք Ֆրանսիայում, չէ՞, եւ կա 5 միլիոնանոց գյուղ Չինաստանում։ Դե որ թիվը կարևոր չի, ուրեմն մենք պետք է հասկանանք, թե ինչի մասին է։ Ուրեմն դա շատ հետաքրքիր բան է։ Ինչ բանն է քաղաքը։ Քաղաքը որոշում է իր բնակիչների կյանքի ոճով։ Այսինքն, տեսեք, գյուղում ոնց են մարդիկ ապրում։ Գյուղում այսպես է, մարդու ապրելու տեղը, աշխատանքի տեղը ու մեկ էլ հանգստանալու տեղը իրար հետ համակնում են։ Քաղաքը ինչպեսի մի տեղ է, որ այնտեղ որտեղ որ գնում են աշխատելու մի տեղը, այնտեղ որտեղ որ իրենք քննում են մի տեղը, բայց ամենակարևորը այսպես կոչված երրորդ տեղն է։ Այսինքն այդ տեղն է, այդ երրորդ տեղը, որտեղ որ մարդիկ իրար հետ հանդիպում են աշխատանքից տուն գնալուց։ Օրինակ, ասենք դուք ուսանողներ եք։ Ձեր համար երրորդ տեղը ինչ-որ մի տեղ է։ Ասենք ընկերուհիներով գնում նստում եք սրճարան։ Ուրեմն սրճարանը հենց որոշում է, որ դա քաղաք է թե գյուղ է։ Այսինքն ոչ թե հարևանուհիներով գնում են իրար տուն սուրճ խմելու, այլ այդ երրորդ տեղը գոյություն ունի։ Որտեղ ինքը որոշում է այդ ոնց են մարդիկ արդեն մտածում։ Ես մի հատ հոդված ունեմ սրճարանի մասին, որ սրճարանը շատ հատուկ դեր է կատարում քաղաքի համար, կոպիտ ասած, որտեղ ինքը կազմակերպում է ոնց ասեմ մարդու կյանքը, ինչ-որ նոր պերսպեկտիվա է բացում։ Հասկանում եք ինչ է նշանակում դա։ Նու օրինակ բացատրեմ էլի, ինչն է մարդու համար շատ կարևոր, ընտանիքը շատ կարևոր է, ճիշտ է։ Դե հիմա ասենք կարելի է այսպես հարևանի տղան հավանեց եւ այլն, բայց կարելի է ուրիշ ձևով, ասենք ոնց են ասում, հավանում են սրճարանում իրար։ Այսինքն ինքը լրիվ ուրիշ տրամաբանության մեջ է մտնում։ Դրա համար էլ ոնց ասեմ ձեզ, էլի եթե մենք ասենք փոխենք մեր առաջին նախադասությունը, ինքը քաղաքը ստեղծում են քաղաքացիները, դա շատ կարևոր է, ոնց են իրանք ուզում ապրել, այսինքն իրանք ուզում են, ասենք, գյուղաբարի ապրել, կներեք ուզում են 1 միլիոն բնակիչ ունենա Երևանը, կամ 100 հատ գործարան մեկը, այսինքն դա շատ կարևոր է այդ բանը։ Դες պետք է ասեմ, որ չմտածեք, որ Եվրոպայում քաղաքներ եղել են, կներեք բանն է, կարելի ասել, որ միջնադարում էլ եվրոպական քաղաքները գյուղ են եղել։ Եվ օրինակ ասենք շատ հետաքրքիր է, որ ասենք այդ, որ մենք ասում ենք քաղաք, չէ, դա շատ կարևոր էր։ Այսինքն ոնց եղավ, քաղաք կա, քաղաք համարյա բոլոր լեզուներում, այդ թվում հայերը, ինքը նշանակում է վաղը շաբաթ։ Այսինքն պատ բառից է գալիս։ Ռուսերեն գորր բառը ծագում է, ինչից պատ բառից։ Այսինքն որտեղ որ ասենք բերդ կա, կամ ասենք պարիսպներ կան, դա քաղաք է։ Դա միջնադարի ըմբռնում է։ Հիմա նոր ըմբռնումը որն էր։ Հարցն է, որ դուք պատկերացնում եք, ասենք թե 17-րդ դարում, 18-րդ դարում ավելի շուտ, առաջանում է գաղափարը, որ պետք է գոյություն ունեն քաղաքացիներ։ Ոնց
դուք չկարծեք, որ օրինակ ասենք բաններ, այդ ժամանակ առաջանում է այսպես կոչված հանրային տարածությունը, օրինակ ասենք այն ժամանակ կային սրճարաններ։ Գիտեք ոնց էր, մի հատ մեծ սեղան էր, ոնց որ փաբերում է լինում, այնտեղ սուրճ էր խմում։ Մեկը թերթ էր առնում, ու սկսում էր կարդալ բոլորի համար։ Այսինքն, այդ ժամանակ այդ մարդիկ, որ գալիս միասին հավաքում էին սուրճ էին խմում, իրենք հասկացան, որ իրենք չեն ուզում լինել թագավորի հպատակներ, իրենք ուզում են լինել քաղաքացիներ։ Եվ կարելի ասել, որ քաղաքացիական հասարակությունը այդ սուրճ խմելուց է ծնվել ու թերթ կարդալուց։ Շատ հետաքրքիր է, էլի։ Եվ այդ առումով, ասենք, եթե նայենք, ասենք, եվրոպական քաղաքները ոնց դարձան, այսինքն ոնց այդ հպատակները հանկարծ դարձան քաղաքացի եւ ուրեմն կարելի ասել, որ դրանք քաղաքներ դարձան ժամանակակից իմաստով։ Եվ այդ ժամանակ կարելի է ասել, որ ոնց կատարվեց, որ բացարձակ միապետությունից անցում կատարվեց, ասենք, հանրապետական կարգերի։ Դա մարդիկ հասկացան, որ իրենք քաղաքացիներ են, վերջ։ Ես ինչի համար եմ դա ասում, որովհետև կարելի է ասել Եվրոպայում երկրորդ քաղաքական հեղափոխությունը տեղ ունեցավ 60-ական թվականներին։ Դա շատ կարևոր էր։ Այսինքն 60-ական թվականներին Եվրոպայում եւ Ամերիկայում քաղաքային կյանքը նորից փոխվեց։ Մի նոր տեսակի քաղաք դարձավ։ Ոնց ասեմ ձեզ, ինքը դարձավ ավելի ակտիվ քաղաք։ Եվ հենց այդ ժամանակ էլ ուրեմն այսօրվա մեր բանախոսության թեման, որ մենք ասում ենք քաղաքական արվեստ։ Դե օրինակ դուք բոլորդ էլ հասկանում եք, որ արվեստը շատ հաճախ քաղաքական արվեստ է։ Օրինակ Տիգրան Մեծը քաղաքական գործիչ է։ Ես իրան նկարեցի, որ դա քաղաքական արվեստ է։ Ասենք Մասիսարը նկարեցի, Մասիսարը քաղաքական սիմվոլ է, օրինակ դա է քաղաքական արվեստ։ Հիմա դրա համար կարելի է ասել, որ ինչ էլ ես նկարեմ, դա քաղաքական արվեստ է։ Հիմա 60-ական թվականներին ուրեմն արվեստագետները որոշեցին հնարել մի նոր բան։ Կարելի է ասել, որ ամենահետաքրքիր սահմանումը, թե արվեստագետի համար ինքը ինչ պետք է անի, տվեց նշանավոր ռեժիսոր Գոդարը։ Ինքը ասեց, որ պետք է նկարել ոչ թե քաղաքական կինո, այլ քաղաքականապես նկարել կինո։ Դա հետաքրքիր բանն է, եւ դուք պետք է հասկանաք, թե դա ինչ էր կատարվում, մոտավորապես պատկերացնեք 60-ականների Փարիզը։ Ուսանողական այդ բաները եւ այլն եւ այլն։ Օրինակ, եթե դուք կարծում եք, որ այդ ոնց են ասում, դա համաշխարհային հեղափոխություն է։ Իհարկե այդ հեղափոխությունը դեր ունեցավ ոչ միայն Փարիզում, այլ Հայաստանում։ Ես հիմա բացատրեմ, որ ամեն մի երկիր իր առանձնահատկությունը ունի։ Երևանը գյուղ էր, ինչի համար, որտեղ հենց գալիս էր իրիկվա ժամը 6-7-ը, բոլորը գնում են իրենց տները։ Մաքսիմում, որ ասենք, թե քաղաքային կյանքի ինչ-որ բան կար, դա այն էր, որ ասենք, ինչ-որ մի քանի տեղ, սրճարան չկար Հայաստանում, ասեմ։ Ռեստորան կար 2 հատ, որտեղ նստում էին իհարկե քրեական անձնագործներ, կամ ասենք, KGB-շնիկներ կամ չգիտեմ ինչ, բարձրաստիճան մարդիկ։ Այսինքն սովորական երևանցին գնում էր գործի ու գալիս էր տուն։ Սա քաղաքի նման չէր։ Ու հանկարծ երբ որ տեղ ունեցավ 60-ական հեղափոխությունները, ուրեմն հանկարծ կյանքը Երևանում պայթեց։ Եվ տարօրինակ ասենք, դենտեղ Փարիզում իհարկե ուսանողները իրենց խնդիրների համար էին պայքարում։ Երևանում պայքարում էին, գիտեք ինչի համար։ Հայոց ցեղասպանությունը ճանաչելու համար։ Դա շատ հետաքրքիր է, որ մտածեք, էլի։ Այսինքն ոնց է կոմայգին, չգիտեմ կոմայգի լսել եք թե չէ։ Այդպեսի մի բան կար։ Ուրեմն կոմայգին դառնում է այս տեսակ քաղաքական կլուբ։ Այնտեղ կարճ ասած ամեն մի իրան հարգող երևանցի գնում էր, որպեսզի հերթական անգամ
բան անի, իրար հետ վիճեն, Տիգրան մեծն է ավելի մեծ, քան Տիգրան Մեջինը, օրինակ եմ ասում, կամ չգիտեմ, հե? Դա էլ թեմա է, բան չունեմ ասելու, ես պրոստը հələ դեռ չեմ ասել ֆուտբոլի, հա, դե իհարկե ասենք բանից ենք, Բրեժնևից են խոսում եւ այլն, բայց դուք հասկացաք, այսինքն հանկարծ մարդիկ սկսեցին քաղաքային կյանքով ապրել, այսինքն շփվել իրար հետ, ոչ թե ոնց որ հարևաններն են շփվում, այլ շփվում էին, ասենք, տարբեր տեսակի թեմաներով, շախմատը առաջին հերթին, որովհետեւ այնուամենայնիվ 60-ականներին այդքան բանը չէր, ֆուտբոլը չէր, ինչքան այդ 70-ականներին էին ասենք ֆուտբոլը կարևոր։ Եվ այլն։ Դրա համար կարող ենք ասել, որ Գոդարը հայտնագործություն արեց, ինքը հայտնաբերեց քաղաքական արվեստը։ Ուրեմն ինչն էր վատ։ Ուրեմն Գոդարը ինքը բանն էր, Գոդարը շատ ակտիվիստ էր 60-ական թվականներին, ոնց որ օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը գնում էր հանուն ցեղասպանության պայքարում էր, չգիտեմ, գիտեք թե չէ, կամ Վազգեն Մանուկյանը։ 60-ական թվականները կոնկրետ նկատի ունենք, հա։ Եվ հանկարծ Գոդարը ինչ հայտնաբերեց։ Գոդարը իհարկե ասենք թե չէր ուզում ռեժիսոր դառնալ, ինքը որոշել էր գիտնական դառնալ, ավելի ճիշտ կինոքննադատ։ Եվ հոդվածներ էր տպում։ Հետո ինքը որոշեց, որ հարկավոր է գնալ ու սկսել պայքարել։ Ինքը գնաց բանը, գրվեց մաոիստական կոմունիստական կուսակցության շարքերը եւ սկսեց այդպես բանը, պրոպագանդիստական ֆիլմեր նկարել։ Հետո իր մոտ եղավ մտածողություն, որ ես ինչ եմ սխալ բաներ անում, ինչ եմ պրոպագանդիստական ֆիլմեր նկարում։ Ինձ հարկավոր ուրիշ բան անել։ Այսինքն ոչ թե սպասարկել մի ինչ-որ կուսակցությանը կամ քաղաքական գործի։ Չէ, ես ինքս պետք է քաղաքականություն անեմ։ Հասկանում եք ինչ իմաստն է խոսքը։ Ուրեմն եւ ինքը Գոդարը, ասենք, առաջին բանը եղավ, առաջինը, որ ինքը սկսեց իր պատկերացումը տալ իր ֆիլմերի միջոցով, ոնց է պատկերացնում կյանքը։ Դա շատ կարևոր է, որովհետև 60-ական թվականներին մարդիկ ինչից էին դժգոհ, որ կյանքը գորշ է ու անհետաքրքիր։ Պետք է պատկերացնենք, որ այն ժամանակ, ասենք Ֆրանսիան կամ Անգլիան շատ ավելի հետամնաց երկիր էին, քան թե Հայաստանը։ Օրինակ, սեքսի մասին խոսելը արգելված էր։ Ասենք, չգիտեմ էլի, ինչ գրքեր էին արգելված։ Ասենք Միլլերը վեպերը, Նաբոկովը մի բանն է, ուրեմն կինոյը բան գիրք է գրել, կոչվում է Լոլիտա, չգիտեմ լսել եք թե չէ։ Դա շատ հայտնի գիրք է, պատմում է բանի, մի դեռահաս աղջկա մասին եւ այլն։ Ու դա համարվում էր սուպեր պորնոգրաֆիա, չնայած ասենք դու կարող եք հիմա գնալ համատել այդ գրքի բովանդակությունը, այսօրվա ժամանակակից ֆիլմերի հետ, այդ թվում հայկական ֆիլմերի հետ, դուք հասկանաք, լավ, կնենք այս գիրքը չեն արգելել, կամ բաց բաներ չկան, էլի գրած, ասենք, բաց սեռական տեսարաններ օրինակ չի նկարագրում մարդը։ Դուք լսել եք Ռաֆու մասին, որ Սամվելն է գրել։ Լավ։ Ուրեմն դուք պետք է իմանաք, որ Ռաֆին արգելված գրող է։ Ինչու։ Դուք լսել եք մազոխիզմ բառը։ Ինչ է նշանակում մազոխիստ։ Այն որ սիրում է, որ ինքը տառապում է։ Եթե հոգեպես է սիրում տառապել, իրեն ասում բարոյական մազոխիստ։ Եթե ֆիզիկապես, պարզապես մազոխիստ, ճիշտ է։ Ուրեմն մազոխիզմը առաջին անգամ, այսինքն ինքն է մազոխիստ եղել, Լեոպոլդ ֆոն Զախեր մազոխն է նկարագրել։ Ուրեմն իսկ Ռաֆին շատ է սիրում Լեոպոլդ ֆոն Զախեր մազոխին։ Ինքը հայտարարեց, որ աշխարհի ամենամեծ գրողը մազոխն է։ Եվ թարգմանեց դե մազոխունի թույլատրված եւ գաղտնի վեպեր։ Իհարկե թույլատրված վեպերից 3-ը թարգմանեց հայերը։ Ինքը ասեց, որ իսկական սերը մենակ մազոխի մոտ կարելի է գտնել։ Ու հիմա ասենք ո՞նց եղավ։
Այս հայ բաները գրականագետները որ տեսան, այսին սարսափելի բաները գրապին, որոշեցին արգելել են բանը, հրաֆու այդ մազոխի հետ կապված գործերը։ Ու կարակ հասկանաք, էլի։ Հա? Հա, այդ մենք բան արեցինք, վերահրատարակեցինք արվեստագետներով, որպեսզի ցույց տանք, որ բան, այլ ինչքան հետաքրքիր բաներ կարող են լինել։ Բաներ, էլի, ինձ բաներ, որ ժամանակից մարդը չէր պատկերացնում։ Ուրեմն դա մենք դրա համար ենք խոսում, քաղաքական արվեստ ենք ասում, այսինքն քաղաքական արվեստ ասելով մենք նկատի ունենք ինչ որ կուսակցություն։ Եվ այս առումով օրինակ ասենք թե դուք կարող եք համակրել ինչ որ կուսակցության, չէ՞, ասենք Քայլի։ Եվ իհարկե կարող եք գնալ մասնակցել իրենց միջոցառումներին, որպեսզի այդ կուսակցությունը հաջողություն ունենա։ Բայց դուք այստեղ пассив եք, որտեղ ակտիվ դա քաղաքական գործիչներն են, իսկ դուք пассив եք։ Դուք պարզապես կարելի է ասել դուք հարմարվում եք համակարգին։ Ուրեմն քաղաքական արվեստի առանձնահատկությունն է նա, որ իր սկզբունքն է, որ ոչ թե հարմարվել համակարգին, այլ փոխել համակարգը։ Քաղաքական արվեստը ո՞նց է տարբերվում քարոզչական արվեստից։ Նախ եւ առաջ ինքը մանիպուլյատիվ է, այսինքն ինքը փորձում է խաբայության միջոցով ձեզ ինչ-որ մի բան ներշնչել։ Ուրեմն քաղաքական արվեստը մերժում է քարոզչությունը։ Ինքը դեմ է, որպեսզի մարդկանց հոգեբանորեն խաբեն։ Հասկանալի է։ Ուրեմն բայց ինչպես ազդել մարդկանց վրա։ Ուրեմն քաղաքական արվեստը ինքը գործում է գեղագիտորեն, էսթետիկորեն, արվեստի միջոցով է ինքը գործում։ Որովհետև արվեստը ոնց ասեմ ձեզ էլի չի փորձում ձեզ համոզել։ Ինքը համոզիչ է մենակ էսթետիկորեն։ Եվ ինքը էթիկական է։ Ինչ է նշանակում էթիկական։ Օրինակ բացատրեմ ձեզ մի շատ լավ մարդ ասել է, օրինակ մարդիկ լինում են բարի ու չար, ճիշտ է։ Բարի մարդիկ ինչ են անում, լավ գործեր են կատարում, չար մարդիկ չար գործեր, ճիշտ է։ Ուրեմն ինքը ասեց կրոնը ինչու համար է վատ, որովհետև կրոնը ստիպում է լավ մարդկանց չար գործեր գործել։ Հասկացաք ինչի մասն եմ խոսում։ Դրա համար օրինակ պրոպագանդան, այսինքն կրոնի նման մի հատ երևույթ է, ինքը ստիպում է մարդկանց, որ չար գործեր անեն։ Օրինակ ասենք բանա, չէ՞, ադրբեջանական պրոպագանդան ասում է գնացեք հայերին մորթեք, կամ ասենք հայկական ազգայնական հակառակը։ Հասկացաք ինչի մասն է խոսքը։ Այսինքն երբ որ դու գործում ես էսթետիկորեն, դուք չես ստիպում մարդուն անբարոյական արարքներ կատարել, շատ կարևոր է։ Դրա համար քաղաքական արվեստը ինքը կարևոր է հենց այդ երկու իր բաղադրիչն, որ ինքը էսթետիկա, այսինքն ինքը դեմ է հոգեբանական այդ ազդեցությանը եւ մյուսը որ ինքը ուրեմն սկզբունքորեն էթիկական է, այսինքն քաղաքական արվեստը այնպիսի բանն է, որ երբեք ձեզ չի դրտի անբարոյական դաժան արարք կատարելու։ Սա իմ կարծիքով ասենք կարևոր է։ Ուրեմն մենք հասկացանք, որ 60-ական թվականներին, երբ ուսանողները շատ ակտիվ էին, իրենք ասեցին մենք չենք սիրում, ոչ կնես Խրուշչովին ենք սիրում, ոչ Քենեդին ենք սիրում։ Մենք մեր սեփական բան կանեինք, սեփական քաղաքականությունը կվարենք։ Օրինակ իրենց ակցիաներից մեկում այսպեսի մի լավ բան էին արել, երկու հատ թիրախ էին դրել։ Մեկը Խրուշչովի նկարում, մեկը Քենեդու նկարում, այն ժամանակ իրանք էին բանը։ Կապիտալիզմի ղեկավարներն են, սոցիալիզմի ղեկավարներն են։ Ուրացան էին տվել, ասին ում վրա ուզում եք կրակեք։ Այսինքն ու մարդը հասկանում է, որ ինքը ազատ է, իրեն պետք չի կներես, չգիտեմ ինչ որ իդեոլոգիաներ։ Հետո կատարվեց ուրեմն 80-ական թվականներին, իսկ Հայաստանում կարելի ասել օթային փլուզումից հետո հետարքիր բան կատարվեց։ Ինչ կատարվեց։ Պետությունը ասեց գնացեք ձեր համար գործ արեք, օրինակ եմ ասում։ Ես պարտավոր չեմ ձեր համար գործ գտնել։ Ի տարբերություն խորհրդային միության, որի համառության մեջ գտնվել, պետությունը պարտավոր ամեն մարդուն ապահովել աշխատանքով։ Բ.
Պետությունը պարտավոր է ամեն մարդուն այնքան փող տալ, որ ոնց են ասում նորմալ ինքը ապրի եւ այլն։ Հիմա ասենք Գերմանիայի Ֆրանսիայում սոցիալական պետություններ, այսինքն իրաց մոտ համառության մեջ գրված էր, որ պետությունը պարտադիր բոլորին աշխատանքով պետք է ապահովի։ Հետո փոխվեց այդ ամեն ինչ, այսինքն ասեցին, որ տենց անում ենք, բանն անում, լիքը ծույլ մարդիկ են բան անում, առաջանում, եւ այլն, եւ քաղաքականությունը փոխվեց։ Այսինքն պետությունը ասեց, ես չեմ ուզում խառնվեմ, այդ ձեր գործերն են, անձնական, ոնց ուզում եք այնպես էլ ապրեք եւ այլն։ Եվ քանի որ ասենք քաղաքական գործիչները դադարեցին զբաղվել քաղաքականությամբ, կարելի է ասել, որ արվեստագետները, գրողները եւ մյուսները սկսեցին զբաղվել քաղաքականությամբ։ Ուրեմն շատ կարևոր է նաեւ հետեւյալը, ինչպիսին է ժամանակակից քաղաքականությունը։ Ժամանակակից քաղաքականությունը ռեալիստական է։ Ну, դուք չեք պատկերացնի, բայց 40 տարի առաջ, հա, չէ, 60 տարի առաջ, ուրեմն Խրուշչովը հայտարարեց, որ 20 տարի հետո Խորհրդային Միությունում կլինի կոմունիզմ։ Դուք հասկացաք այդ ինչ է նշանակում։ Ամեն ինչ ձրի պիտի լինի, բոլորը կներես, կուզենանք աշխատին, կուզենանք չեն աշխատի, որտեղ այնտեղ ամենտեղ ռոբոտներ կլինեն, իրաց փոխարեն բոլոր գործերը կան։ Սա Խրուշչովի իդեալներն են։ Իսկ հիմա այդպես չի։ Օրինակ, ասենք, առաջ գալիս էր քաղաքական գործիչը եւ ասում էր, ոնց են ասում, 10 տարի հետո դուք բոլոր հարուստ կդառնաք։ Հիմա դա կապիտալիզմ է, չէ՞ մեջ։ Հիմա քաղաքական գործիչները ռեալիստ են։ Իրանք խոստումներ չեն տալիս։ Իրանք ասում են, ով գիտի թե ինչ կպատահի։ Հասկանում եք։ Հա, եւ հետեւաբար կարելի ասել, ինչ եղավ քաղաքական գործիչների հետ։ Քաղաքական գործիչները զրկվեցին երևակայությունից։ Ինձ դրա համար է, որ արվեստագետները պետք է զբաղվեն երևակայությամբ։ Այսինքն արվեստագետ են մարդն է, որ բանը երևակայությունը օգտագործում է, այդ թվում նաև քաղաքականության մեջ։ Ուրեմն դրա համար մենք պետք է ասենք, որ ակտիվիզմի հիմնական ուրեմն պատճառը որն է, որովհետև եթե մտնում եք Երևան, այնտեղ ամեն մի քայլափոխին չեք տեսնում։ Դուք տեսնում եք բիզնես գովազդ։ Դուք միացնում եք կոմպյուտերը, կես ժամ ֆիլմ եք նայում, դրանից 15 րոպե գովազդ է։ Դուք կարող եք հասկանալ, որ աշխարհը այնքան է փոխվել, որ կարծես աշխարհում բացի բիզնեսից ուրիշ բան չկա։ Ուրեմն դա կարելի է ասել ջունգլի է, որտեղ որ մարդիկ փորձում են կարճ ասած իրենց խոսքը, իրենց պահանջները առաջադրեն։ Որտեղ լավ բան է բիզնեսը, բայց բոլորս հասկանում ենք, որ դրա շնորհիվ Հայաստանում հարստացավ բնակչության 1-2%։ Մնացածների համար անգույն կյանք մնաց։ Հետևաբար մենք կարող ենք ասել, որ այսօրվա հիմնական խնդիրն է, որ բացարձակապես բոլոր քաղաքական ուժերը կոռումպացված են։ Ինչ է նշանակում կոռումպացված։ Չմտածեք, որ գնում են գնից $100 են ուզում, ասենք գրզոյից կամ չգիտեմ դոտից։ Հարցը դրա մեջ չի։ Ոչ մի քաղաքական գործիչ չի կարող ասել իմ համար կարևոր չի բիզնեսը։ Չէ։ Բոլորն էլ հասկանում են, որ իրենց գոյությունը քաղաքական գործիչների կախված է բիզնեսից։ Ուրեմն ինչ է հարկարով պայքար է։ Այստեղից էլ ամեն մի, ասենք թե մի ինչ-որ պահանջի համար, ոնց ասեմ, աշխատավարձ բարձրացնել ու միջև էկոլոգիայի պահպանությունը հարկավոր ակտիվ լինել։ Ուրեմն եւ իհարկե այստեղից է գալիս է բանը արտ ակտիվիզմ կոչեցյալ։ Ինչ բան է արտ ակտիվիզմը։ Հարցն է, որ ակտիվիզմը, չէ, օրինակ էկոլոգիական, ինչ կոնկրետ նպատակ ունի։ Ասենք պահպանել թռչկանի ջրվեժը, հասկանում եք։
արվեստը տենց նպատակ չունի, արվեստի նպատակ ինքը մարդն է։ Այսինքն արվեստը պետք է մարդուն ոչ թե, չգիտեմ, բնության պահպանության կամ չգիտեմ, փող ստեղծելու համար, արվեստի շնորհիվ մարդը, ոնց ասեմ ձեզ, դառնում է ստեղծագործ։ Այսինքն, այս ստեղծագործ լինելը, բացատրեմ ձեզ, օրինակ մարդու եւ տեխնիկի միջև տարբերությունը ո՞րն է, որ տեխնիկը շտամպով ունի, իսկ մարդը ինքն իրեն է ձևավորում, հասկանում եք, եւ այստեղ ուրիշ ձև չկա, քան թե գիտություն կամ ասենք արվեստ, էլի։ Դրա համար արտ-ակտիվիզմը հետարքիր ինքը մի երևույթ է, այսինքն եւ դիմել դեպի դուրս, պահանջել, որ օրինակ թռչկանի ջրվեժը բանանեն, պահպանեն, եւ ինքը ուղղված է մարդու վրա։ Այսինքն մարդը պետք է հասկանա, երբ որ դուք նկարում եք ու լավ նկար եք ստեղծում, կամ լավ բանաստեղծություն եք գրում, դա կներեք, դա չի կատարում Հովհաննեսը, դա ձեր հետ է կատարում։ Դուք եք դա այդ անում։ Հիմա ո՞րն է ասել։ Այսինքն կարող ենք ասել, որ եթե այս ոնց եմ գրել, լավ չէ գրել։ Ակտիվիզմը շարժում է նյութական աշխարհը, իսկ արվեստը շարժում է սիրտը, մարմինը եւ հոգին։ Պարզապես։ Եվ այս առումով ոնց ասեմ ձեզ, արտ-ակտիվիզմը կարծես ինքը միավորում է այդ երկու նպատակները։ Ինչ բանն է քաղաքային պարտիզանը։ Օրինակ, տեսեք, մենք խոսում ենք պայքարի մասին, ճիշտ է, պայքար բառը վերցված է պատերազմի բառերանից։ Ուրեմն, իսկ դա նշանակում է, որ ասենք արտ-ակտիվիզմը նման է պարտիզանական պայքարին։ Օրինակ դուք սթրիթ արտ եք անում, չէ՞։ Եթե սթրիթ արտ եք անում, ուրեմն դուք պետք է հասկանաք ինչպիսի քաղաք է Երևանն։ Որտեղ է դա հարկավոր անել։ Ոնց են ասում, որտեղ է հարկավոր թաքնվել, երբ հարկավոր գնալ, դուք պետք է իմանաք ձեր քաղաքը լավ, հասկանաք ձեր քաղաքը։ Իհարկե ասենք ոչ միայն բիզնեսն է, գիտեք բան, բիզնեսի ամենաշահավետ ոլորտներից մեկն էլ բանն է, եկեղեցին է։ Ուրեմն վերցնենք բանը, որ թվականից, սրանից 15 տարի առաջ, եկեղեցին որոշեց բանը քանդել Երևանի ամառային կինոթատրոնը, որը հանդիսանում է ճարտարապետական ուրեմն հայտնի հուշարձան եւ տեղը եկեղեցի սարքել։ Այսինքն դուք տեսնում եք, որ մարդիկ բան են, իրենց քաղաքը գիտեն, ու սկսեցին պայքարել, որպեսզի ամառային կինոթատրոնը ուրեմն շարունակի մնալ։ Մյուս օրինակը, որ կարող եմ բերել, դա բանն է, Մաշտոցի պուրակն է, որտեղ որոշեցին պուրակը քանդել եւ այնտեղ ինչ որ բանն է, բիզնես շուկա սարքել եւ այլն։ Էլի մեկ ուրիշ օրինակ։ Դա Կոնդի կամ Ֆիրդուսու մասին վերջն է, որի մասին երևի լսել եք։ Բոլորն ասում են կներեք, սա ինչ հետամնաց ճարտարապետությունը թող քանդեն, կներես ինչ որ ցեմենտ բետոնից նոր բաներ սարքեն։ Մարդիկ գալիս ասում են, որ սա մարդու հիշողությունն է, չի կարելի, ոնց են ասում, էլի։ Այսինքն քաղաքը պիտի աուրա ունենա։ Հասկանում եք, օրինակ ասենք, հայեր շատ են ամաչում, որ Երևանը եղել է մուսուլմանական քաղաք։ Եվ ամենտեղ ուզում են նենց անեն, որ հանկարծ ոչ մեկը չհիշի, ասենք այդ Երևանի հետ, որ Պարսկաստանի տիրապետության տակ է եղել եւ այլն, միշտ Ռուսաստանի տիրապետության տակ է եղել, այդ բանով էլի։ Այս առումով ինչ բանն է նաեւ արտ-ակտիվիզմը։ Պետք է մենք ասենք, որ ինքը այսպես առաջ, չէ՞, ակտիվիստը գործում էր փողոցում կամ հրապարակում, այնտեղ միտինգներ ցույցեր էին անում, իսկ արվեստագետը ցուցասրահում։ Հիմա կարելի է ասել, որ այդ երկու տարածքները պետք է միավորվեն։ Այսինքն, ոնց ասեմ, արվեստը պետք է դուրս գա այդ բաց տարածքները, անմիջական շփման մեջ մտնի մարդկանց հետ։ Շատ կարևոր է դա։
Անմիջապես, որովհետև ամեն մարդու համար արվեստի շփվելը շատ կարևոր է, ասեմ ձեզ, շատ կարևոր է։ Ուրեմն, ես ես մի քանի օրինակներ կբերեմ քաղաքական արվեստից, սա 15-ի բանն է, երրորդ ինտերնացիոնալի աշտարակն է, որ պետք է բան անել։ Ինքը, եթե դուք նկատել եք, հիշեցնում եմ, ինչ է հիշեցնում երեխեք այս բանը։ Այս աշտարակը դες ինչ է հիշեցնում։ Ինչի է ինքը նման։ Ինչ նշանավոր աշտարակի է նման։ Հա, դե այն աշտարակն է, որ Հայկը քանդեց։ Բաբելոնյան աշտարակը։ Սա կոչվում է զիկկուրատ։ Եվ երրորդ ինտերնացիոնալը կարծես թե հակակրոնական է, ինչու որովհետև այդ աշտարակը որ սարքել էին, ոնց են ասում, բոլոր ժողովուրդները պետք է միավորվեն։ Դուք գիտեք չէ՞ ոնց եղավ, որ Բաբելոնյան մարդիկ մինչև Բաբելոնյան աշտարակը մի լեզվով է խոսում։ Ինքը հետո բոլոր լեզուները իրար բաներ խառնեց, որովհետև աշտարակը չկարողանան սարքել։ Հակառակը այս աշտարակը այդ առումով խորհրդանշում է բոլոր լեզուների եւ ժողովուրդների միավորումը, շատ բան։ Ահա, Դիեգո Ռիվերան էլի ինքը նշանավոր արվեստագետ է, ինքը բանն է, ոնց ես բացատրեմ, կոմունիստ էր։ Եվ դրա համար, ինչպես տեսնում եք, ասենք, այս նկարի վրա ում եք տեսնում հայտնի քաղաքական գործիչներից։ Լենին կա եւ այլն, հա։ Ուրեմն երբ որ այս նկարը գիտեք Ռոքֆելլերնովը։ Ռոքֆելլերը ոչ միայն հայտնի բիզնեսմեն է, այլև արվեստի հովանավոր։ Ուրեմն ինքը պատվիրեց այս պաննոն, երբ որ տեսա, որ այնտեղ ինչքան հեղափոխականներ կան, ինքը ասեց հարկավոր քանդել այս պաննոն, այս բանը եւ այլն, էսի վերականգնեցել ըստ բաների, գծագրերի էլի։ Գիտեք Մաքս Էրնեստը։ Եթե լսել եք սյուրռեալիզմի ուղղությունը, չէ՞, որոնք абսուրդ տիպի նկարներ են նկարում, սա է։ Եվրոպա անձրևից հետո։ Հա, որտեղ կներեք, խոսքը գնում է իսկապես Պոտորկի մասին, խոսքը գնում է երկրորդ համաշխարհային պատերազմի մասին, որտեղ Եվրոպայի լավագույն քաղաքները հայտնվեցին ավերակների մեջ։ Ահա։ Եվ այս առումով, ասենք 42 թվականին արված նկարը ինչպեսին պիտի լիներ։ Վատ զգացողության մի հատ բան պիտի լինի, այսինքն այդ ոնց են ասում, ուժասպառության այդ զգացողություն կա, կենթանության բացակայություն։ Եվ իհարկե ասենք թե այն որ դու վախենում ես, ոնց որ կներես COVID-ի ժամանակ է վախենում, տիպտակ, էլի։ Դրա համար ինք կարելի ասել միշտ այդպիսի կատաստրոֆիկ պայերի համար այս նկարը հարմար է գալիս։ Այս նկարը շատ հետաքրքիր նկար է, Պաբլո Պիկասոն երևի գիտեք, Գերնիկան գիտեք։ Երբ որ ինքը նկարել է Գերնիկա քաղաքը, որը ավերել են գերմանացիները, ֆաշիստները, իսպանական քաղաքացիական պատերազմի ժամանակ։ 37 թվականին։ Այսօր բան են անում, ֆաշիստները Փարիզը գրավում են, գնում են Պիկասոյի մոտ, այնտեղ նկարը այդ Գերնիկան նկարած է, այսինքն այդ սարսափները, որտեղ քաղաք համարյա ոչնչացած լեովին, հարց են տալիս, ասում են, ես դու ես արել, նկատում ես դու ես նկարել, չասում չեմ ես նկարել, դուք եք նկարել։ Նույնիսկ հետաքրքիր է։ Հիմա սա մեկ ուրիշ նկարը, սա կոչվում է կոտորած Կորեայում։ Եթե դուք Կորեայում 50 թվական, հա, դա շատ հետաքրքիր է, ասենք հասկանալը, սա Պաբլո Պիկասոն է, իսա Գոյայի նկարն է։ Հիմա դուք կարող եք նկատել, որ Պաբլո Պիկասոն ինչ է արել։ Այս իր նկարը, Պաբլո Պիկասոյի նկարը, մեկը մեկի կրկնում է։ Նու իհարկե ինքան որ կուբիստ էր ու համել սյուրռեալիստ, նու իր ձևով է նկարել։ Բայց նկարի կոմպոզիցիան նույնն է։
Հիմա ինչի համար ենք այդպես արել։ Երեխեք, ինչի համար այդպես արել։ Եկեք դառնանք բանին։ Նու գիտեք պարտիզանական պայքարը ով է հնարել։ Չէ, պարտիզանական պայքարը հնարել են իսպանացիները։ Երբ որ Նապոլեոն Բոնապարտը շատ է մտածում Իսպանիայի համար, ասում են խեղճ Իսպանիայի ժողովուրդը ճնշված է թագավորի կողմից։ Գնամ ազդագրեմ իսպանական ժողովրդին թագավորից։ Ու գնում ազդագրում է իսպանական ժողովրդին թագավորից։ Բայց գիտես ինչի այդ իսպանացիներին դուր չի գալիս, որ իրենց եկել ազդագրել են։ Ու իրենք սկսում են բան անել, դա առաջին լուրջ պարտիզանական պայքարն է, որ իրենք սկսում են մղել բանի դեմ, պարտիզանական պայքար են մղում Բոնապարտի այդ, ոնց են ասում, դեմոկրատ ռեժիմի դեմ։ Դուք հասկացաք, այսինքն, ոնց են ասում, զորով ուզում էր ազատություն տար իսպանացիներին, իսպանացիները ասում զորով ազատություն չենք ուզում։ Հիմա դու կարող եք ասել ինչ կապ ունի, ասենք այս բանը։ Գիտեք ամերիկացիները ինչքան առաջադեմ ժողովուրդ են։ Իրենք շատ են սիրում ազատություն եւ դեմոկրատիա։ Այստեղ բանը Պաբլո Պիկասոն հումոր է անում, կարելի ասել ամերիկացիների վրա։ Որտեղ ամերիկացիները գնացել են Կորեա եւ ուզում էին այնտեղ պարտադրել կորեացիներին զորով ազատություն ու դեմոկրատիա։ Կորեացիներն ասացին, մենք զորով դեմոկրատիա չենք ուզում։ Այսինքն նույն բանաձևը երկրորդ անգամ աշխատեց։ Այսինքն Նորման Ռոքֆելլերի նկարն է։ Դուք ինչ եք տեսնում։ Չորսը ամերիկյան մարշալը։ Սա կոչվում են մարշալներ։ Գիտեք չէ՞, բացի ոստիկաններից, պոլիցիայից, այնտեղ կան նաև մարշալներ։ Հա՞։ Օրինակ մարշալները ինչի համար են օգտագործում ամերիկացիները կինոներից գիտեք։ Օրինակ, ասենք մի հանցագործին հարկավոր է բանտ տանել։ Դա չեն անում ոստիկանները, դա իրենց պարտականություն մարշալն է անում։ Կամ հարկավոր է հանցագործին բռնել։ Ոնց են ասում։ Դա անում է մարշալը եւ այլն։ Հիմա ինչ արել է աղջիկը, որ 4 մարշալ։ Իր հանցագործությունը կայանում է նրանում, որ ինքը սև աղջիկ է ու գնում է դպրոց։ Իհարկե ոչ թե սպիտակների դպրոց, այլ սևերի դպրոց։ Հա՞։ Չէ, դե քանի որ բան արեց։ Ամերիկյան օրենքներ ընդունվեցին, որ պետք է բոլորը միասին սովորեն սպիտակներն ու սևերը։ Դա բանն է։ Հատկապես դուրը չեկավ Նոր Օրլեանի ռասիստների։ Իրանք սկսեցին բան անել։ Այդ մարդը, ասենք, երբ որ նկարեց այս նկարը, դուք պատկերացնում եք, ասենք, բան էլի, ամբողջ պարադոքսը, ինչքան ուժեղ, չէ՞, ինքը միտք արտահայտում։ Չնայած, ասենք, ռեալիստական նկար է։ Ուժեղա, չէ՞, միտք արտահայտում։ Այս պստիկ սև աղջկանից ինչքան են վախենում, կներեք այդ, ոնց են ասում, ռասիստ ձաձաները եւ այլն։ Ապես իսկականից։ Ուրեմն շատ կարևոր է քաղաքական արվեստի մեջ ուրեմն այն արվեստի գործերը, որոնք արտահայտում են գենդերային անհավասարությունը։ Այս նկարը ձեր դուր գալիս է։ Ուրեմն ինքը շատ հետաքրքիր ձև է ընտրել իր նկարի համար։ Այսինքն ինքը նենց պիտի անի, որ արտահայտիչ չլինի։ Այն տպավորությունը ստանաք, որ կներեք սա ինչ-որ բան է, լոզունգի նման մի բան է, պարզ պիտի լինի։ Հա, նայեք տեսեք, ով է նկարած, ավակ քույրն է, և իրա կրսեր եղբայրը, բայց ավակ քույրը պետք է հիացմունքով նայի, թե իր պստիկ եղբայր ինչքան ուժեղ է։
Եվ մեծ քույրը իր պստիկ եղբորն տեսնում է շերը ոնց է ուրցրել։ Ուզում ասեմ ամեն ինչ շատ լավ մտածված է, նույնիսկ այդ սուս ոճը, եւ քույրն ասում է մեզ ուրիշ հերոս պետք չի։ Մենակ այսինքն դա հենց այն բանը, անհավասարության, ասենք այդ ձևն է, որ բանը հերոսներ տղամարդիկ են։ Եթե հերոսու է, ուրեմն կթորուի։ Եվ այլն, ծիպը տակել, սովետ մետպես էլ, հերոսու, կթորուի հերոսներ շատ կային։ Եվ իսկապես երև հերոսություններ։ Այն ժամանակ։ Իհարկե ասենք թե մեկ-երկու բառով պետք է խոսենք սթրիթ արտի մասին։ Սթրիթ արտը, գիտեք ինչ բան է։ Շատ լավ է։ Հիմա մի երկու բառով ես բացատրեմ շատ արագ-արագ։ Դա էլ շատ հետաքրքիր է։ Ես ուղղակի երկու բառ եմ ուզում ասել, ոնց է սթրիթ արտը հայտնաբերվել։ Իրականում սթրիթ արտը միշտ էլ դեպքը փոստն պատերի վրա նկարել են։ Ասենք Արշակ Պլյուսոնը հավասար է եսին ինչի 4-ի օրինակ։ Ուրեմն բայց միայն 21-րդ դարում մարդիկ հասկացան, որ այդ արվեստի նոր ձևեր են հարկավոր։ Այսինքն արվեստը, որը անմիջականորեն է խոսում։ Ընդ որում իհարկե սթրիթ արտը կարող լինի, օրինակ ստեղ ինչ կարող եք ասել, ինչու մասին ասը։ Ոչ ոք, ինք կարող լինի աբստրակտ գործ, օրինակ եմ ասում։ Օրինակ տեսեք, այսօր սթրիթ արտը շատ են օգտագործում, որպեսզի քաղաքը ստանա ավելի հրապուրիչ տեսք։ Այսինքն հին թաղամասերին, ոնց են ասում, լավ տեսք տալու համար հրավիրում են նկարիչներ, ասում են դե գնացեք նկարեք, սիրունացրեք եւ այլն, որպեսզի տուրիստները այդ թաղամասն գնան։ Տիպը ասենք, որ տուրիստ գնա Բանգլադեշ, Երևան, հարավարամիջյան թաղամաս, ոչ մեկը, բայց այնտեղ սիրուն որ նկարան երբ գնան նայելու։ Ուրեմն շատ կարևոր է որ բանը, նաեւ երբ որ սթրիթ արտը մտավ, ինք գրաֆիտիից դարձավ ավելի պատկերային։ Սա Բենքսին է, ամենանշանավոր սթրիթ արտիստը, իր կարևորագույն հերոսը, ինքը իր այդ մեսեջները որ կա, առնետի միջոցով է փոխանում։ Ամենեկը չէ, իր ունի տոտեմ կենդանի։ Այս էլ շատ լավ է։ Դե իհարկե շատ գիտեք, տեսել իր նկարներիցը, այս էլ կներես ծղիկ նետողը։ Ուրեմն տեսեք բանն, այս էլ իհարկե սեպտեմբերի 9-ն չեմ գրել, սեպտեմբերի 11-ի։ Սեպտեմբերի 11-ի իրադարձությունների տպավորությամբ է գրվել։ Այսինքն, ոնց ասեմ, սա հակատերորիստական ամենալավ արվեստի ստեղծագործություններից մեկն է։ Կոկտեյլ Մոլոտովի շփոթը մտած, որը պատել առաջացնում սպանում է եւ այլն։ Ինչ ծաղիկներ են կոկտեյլ Մոլոտովի փոխարեն։ Դե սա էլ բանը Շեպարդ Փերին է, շատ հայտնի, ես իր գործերը էլի բանն է։ Էսի Օբամանն է, այո։ Իհարկե ասենք թե Օբաման նու գիտեք չէ հիմա Ամերիկայում ինչ է կատարվում։ Չէ։ Քաղաքացիական պատերազմ է գնում։ Սևերի ու սպիտակների մեջ է։ Ուրեմն պետք է հասկանաք, որ իսկապես, եթե մենք խոսում ենք, հերթական անգամ բանն է։ Ամերիկայում գնում է քաղաքացիական պատերազմ։ Որտեղ հերթական անգամ սևերն ասում են մեր նկատմամբ գոյությունը ռասիստական մոտեցում։ Դուք գիտեք ինչ համար սևերը փորձանք են։ Ոչ միայն որ իրանց մեջ հանցագործներ շատ կան։ Հարցնում որ իրանք ահավոր հավատացյալ մարդիկ են։ Իսկ նշանակում որ իրանք մոլերանտ են։ Հասկանում եք, դրա համար սիրում են զոհվել։ Իրանք սիրում են զոհվել։ Սա Հանս Հակոբյանն է, շատ հայտնի քաղաքական արվեստագետ, ուրեմն 93 թվականին իրեն հրավիրեցին, որ ինքը Գերմանիա տաղավարը անի, ինքը իր գործը։ Ինքը արեց սա։ Դե դուր գալիս է։
Ուրեմն տեսեք ոնց է, մտնում եք ներս, չէ, այնտեղ ոչ մի բան չկա, բացի այդ կներեք այդ ավերակներից։ Եվ դա իսկ եթե նայեք այս շենքին, դուք կարող եք ասել, այս շենքին ինչի է նման։ Ոչ։ Սա կառուցվել է 1937 թվականին Հիտլերի կողմից։ Եվ ինքը տիպիկ ֆաշիստական ճարտարապետության օրինակն է։ Ինքը հարց է դնում, էլի, արդյոք այդ արվեստի հարցը, հասկանում եք, պատկերացրեք, որ պատկերացրեք, ասենք, գրողների միությունը, գիտեք։ Բայց պատկերացրեք, որ այդ գրողների միությունը այդքան չեզոք տեղ չի։ Ընդեղ են ասենք, թե ստալինիստները բռնել հայ գրողներին ու տարել բանտարկել կամ գնդակահարել։ Ասենք, Զապել Եսայան գիտեք ով է։ Հայ ամենալավ գրողներից մեկն է։ 37 թվականին որպես բանն է։ Ինչական շպիոների։ Չէ, ինքը լավագույն մեր արձակագիրներից մեկն է։ Ցավոք սրտի դասագրքերում չկա, բայց ասում եմ ձեզ, 20-րդ դարի լավագույն, ոնց ասեմ ձեզ, ինքը ավելի լավ է գրում, քան թե Ստեփան Զորյանը օրինակ։ Ուրեմն սա ուրիշ բանն է։ Մեկ ուրիշ գործ է իրը։ Էլի պարզ գործ է, չէ՞, ինչ է ընդեր գրած։ Այ, այս կոչվում է բնակչություն, գերմանից թարգմանվում է բնակչություն։ Ուրեմն ինչն այստեղ հետարքի, գերմանական այդ Ռայստագի վրա գրված էր ուրիշ բառ։ Der Deutsche Volke, գերմանական ժողովրդին։ Եվ ինքը համարեց, որտեղ շատ նացիոնալիստական։ Որտեղ ոնց ասեմ ձեզ, էլի։ Ստացվում է, որ Հայաստանի քաղաքացի, չէ, եթե Հայաստանի վրա գանք, մենակ հայերն են, ասենք, եզդիներ չկան, ռուսներ չկան և այլն։ Եվ բանը հակ է, ուզեցիր է դրանով հիշեցնել, որ բացի գերմանացիներից, ուրեմն ընդեղ կան ուրիշ մարդիկ էլ։ Սա շատ լավ արվեստագետ է, ժամանակակից Տանյա Բրուգերն է։ Ինքը ժամանակակից ամենահայտնի արվեստագետներից մեկն է, ինք Կուբայից է։ Եվ իհարկե ես մի գործը ցույց կտամ, հետո մյուս անգամ ավելի բանը կանենք, այս գործն է, սա իր ամենաառաջին հայտնի պերֆորմանսն է։ Ես ես պետք է ասեմ, օրինակ, ասենք, ինչ եք դուք տեսնում։ Սա քրիստոնեությունը խորհրդանշող գարան միսն է։ Այն որ տանում եք մատեղ եք հանում։ Իսկ այստեղ, որ դուք տեսնում եք, այս ամանների մեջ հող է լցրած։ Ու Տանյան, այսենց, ոնց են ասում, ուզեցել է ցույց տալ, որ երբ որ իսպանացիները եկել են, խաչով ու կներեք թրով, եւ ոչնչացրել են տեղացի բնակիչների։ Պատմեմ այդ պատմությունն, այս արխի պատմությունը։ Ուրեմն երբ որ գալիս են իսպանացիներ գրավում են Կուբան, այն ժամանակ էսպանյոլ, չէ՞ տենց մի բան էր։ Կոչվում տեղացի բնակչությունը մահանում է։ Գրիպից, բայց ոչ կովիդ։ Սովորական գրիպից, որտեղ կներեք մարդիկ չգիտեին գրիպի ինչ բանն է։ Առաջին անգամ էր այդպես եվրոպացիների բերած հիվանդություններից մահացան։ Բայց այնտեղ հայտնաբերեցին ոսկի, ինչ անել։ Մարդը հարկավոր բերել, որպեսզի այդ ոսկու հանքերում աշխատի։ Ու իրենք հայտնաբերեցին, որ գոյություն ունի մեր լավ կղզիներ, կոչվում Բահաման կղզիներ հիմա։ Ունդեղ ապրում է շատ միամիտ բարդ մարդիկ։ Իրանց մոտ սենց հավատալիք կար, որ ոնց է մարդը, որի որ մահանում է, իր հոգին գնում է դեպի այս Հյուսեն Սարոթյալ օվկիանոս, այնտեղ այդ այսբերգների սառույցների վրա մաքրվում է, ու հետ է գնում դեպի դրախտ։ Այդ դրախտն մեկ ուրիշ կղզի է, չգիտեմ, ասենք Ատլանտյան օվկիանոսի մեջ։ Իսպանացիները ինչ են որոշում։ Նախևոր շատ դժվար է, ասենք մի քանիսին որ բռնեցին, մնացածները կփախնեն։
Դրա համար ասում են եկեք նստեք մեր նավերը, մենք դες մի անգամից կտանենք ձեր նախնիների մոտ, ձեր հավես կա գնաք Սենսարության օվկիանոս հետ գաք։ Ու սրանք նստում են ու բան են անում։ Այդ նավերը իրանց բերում են ու որոշում են ստիպել աշխատել այդ հանքերի մեջ։ Քանի որ գիտեք հարցը այն չէր որ աշխատեին չաշխատեի, քանի որ իրանց կրոնն էր ահավոր չէ բանարված, վիրավորված։ Իրանք որպեսի շուտ մեռնեն, սկսեցին հող ուտել։ Հա։ Եվ Տանյա Բրուգերն այս պերֆորմանսը որ արեց, այս մեծ ամանով հողը որ տեսնում եք, ամբողջին կերավ։ Սա մեկ ուրիշ բանն է, աշխատանքը, այստեղ պտող շաքար եղեգն է, այստեղ փոքր մանիտորը, որտեղ բանն է, այս ընկեր Ֆիդել Կաստրոն ինչ-որ ճառ ասում, ձայն անջատված է, ու ոնց որ տեսնում եք երկայնքով կանգնած են սենց մարդիկ, կիսախավարի մեջ, ուրեմն հարցը ոնց է, ինչի համար շաքար եղեք, էլի, որպեսզի բացատրեմ, հայկական օրինակով բացատրեմ։ Հայաստան միջև 1960 թվականն հանդիսանում գաղութային երկիր։ Ոչ թե փոխաբերական իմաստով, բուն իմաստով։ Որովհետև Արարատյան դաշտում հիմա ինչ են աճեցնում, միրգ, չգիտեմ, խաղող, բանջարեղեն, ճիշտ է։ Ուրեմն միջև 60 թվականը Արարատյան դաշտում աճեցնում էին բրինձ եւ բամբակ։ Ուրեմն երբ որ բամբակը բան են անում, ցանում էին, չէ՞։ Երեխեքին մարտի ցանում էին դպրոցից, իրանք այդ ամիսներին գնում էին, ոնց են ասում, մշակում էին մեր բաները։ Դպրոցները նորից բացում էին դեկտեմբերին միայն, որտեղ կներեք բանը, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր բամբակ էին հավաքում երեխեք։ Նույն ձևով էլ, ասենք շատ ծանր։ Դրա համար ասենք բամբակը ու բրինձը համարվում են ինչպիսի կուլտուրաներ։ Գաղութային կուլտուրաներ։ Որտեղ բամբակը որ դու աճեցնում ես, դա նրա համար է, որ օրինակ Իվանովոյում բան անեն, չգիտեմ, կտորեղեն արտադրեն։ Հայաստանի բամբակով Իվանովը, դրա համար գաղութը դրա համար դու այդպիսի բան ես անում, արտադրում, որը պետք է հարուստ երկրի արտոնաբերությանը։ Օրինակ մեզ պետք է մոլիբդեն։ Բարձր որ ուտելու բան չի որ ասենք պետք է պետք։ Բայց ումն է պետք է մոլիբդենը։ Ասենք այդ մոլիբդենը պետք է Ֆրանսիայի, Գերմանիայի։ Հայաստանի մոլիբդենի համարի ամբողջովին Գերմանիան է գնում, երևի գիտեք։ Այսինքն մոլիբդենը տիպիկ, այսպես կոչված գաղութային ապրանք է։ Տենց է, որպեսզի ուզում ես ինչ-որ ժողովրդի խեղճի դրության մեջ պահես, ու քանի դեռ բամբակ ու բրինձ էին ցանում, հայերը շատ աղքատ ժողովուրդ էին։ Հետո որ անցան կնես ուրիշ բաների, միանգամից ասենք այդ բաների վրա հարստացան հայերը շատ քիչ մի քիչ։ Թոմաս Հերշհորնը շատ հետաքրքիր է եւ ժամանակից քաղաքական արվեստի ուրեմն լավագույն բաներից մեկն է։ Ինքը այսպես է անում, նու պատկերացրեք, գիտեք Բարուխ Սպինոզա, ով գիտի, այդպիսի փիլիսոփա կա։ Ինքը Հոլանդիայում ապրել, բայց իրեն շատ են ճնշել։ Նո էդ էլ հիշենք։ Այս ուրեմն Թոմաս Հերշհորնը որոշում է գնալ Ամստերդամի, ուրեմն թուրքական թաղամասը եւ դպրոց է բացում։ Այսինքն ինստալյացիա անում ինքը ինստալյացիա միշտ անում է բաներով։ Ուրեմն այս ցելոֆանով, սկոչով ու կնես այդ տեսակի բաները, որոնք էսթետիկա չունեն, բայց բավականին սիրուն է իր մոտ ստացվում իր բանը։ Ուտես ինչ-որ անկապ տենց սուրայստական բան է սարքում ու սկսում է բան անել։ Այդ մարդիկ չգիտեն Սպինոզանովը։ Այստեղ թերապևտ փիլիսոփայության գոյության մասն էլ չգիտեն։ Միգրանտ մարդիկ են բանը։ Ոչ հոլանդերեն գիտեն, ոչ երևի անգլերեն էլ բան գիտեն։ Նա պատկերացրեք, ու ինքը իրենց բացատրում է փիլիսոփայություն։ Նու այդպիսի բաներ, նույն ձևով ինքը բան արել, այս գործն էլ ինքը արել է բանում,
Ամերիկայում արել բան եւ սա նվիրած է Անտոնիո Գրամշիին արդեն մեկ ուրիշ իտալական փիլիսոփայի հսկայական մի հատ ինստալացիա էր ներկայացնում, որի մեջ կային լեկցիաներ, գրադարան, տպարան ունեին այստեղ եւ այլն, ինքնությունից մի քանի ամիս հետո հավաքեցին։ Ամբողջ ինստալացիան հավաքել են տեղի բնակիչները, ոնց իհարկե ինքը վճարում էր։ Լավ։ Այսինքն դու ինչ եք տեսնում այդ գործի մեջ, որ ինքը չի ուզում գնալ խելացի մարդկանց հետ խոսել Սպինոզայի կամ Գրամշիի մասին, երկու հայտնի փիլիսոփա, այլ ինքը ուզում է հասարակ մարդկանց հետ շփի ու բան անի։ Այսինքն տեսնում եք այդ ինչ-որ ցիտատներ ա դրել եւ այլն։ Իմ կարծիքով դա շատ արդյունավետ է, այսինքն մարդը որ անունը չգիտեր, ինձ թվում է լավ հասկացավ ինչ է կատարվում, ու շատ հուզիչ մարդ էր։ Սա այվևն է, հրաշալի, հա։ Եվ այսօրվա դրությամբ կարելի է ասել աշխարհի ամենահայտնի արվեստագետը ինքն է։ Ահավոր հարուստ մարդը, ասեմ դες, ինքը ահավոր հարուստ մարդը։ Ուրեմն իր առաջի գործերից մեկը Սիչուանի երկրաշարժը կոչվում։ Ուրեմն երկրաշարժի ժամանակ 2008-ին։ Այդ երկրաշարժի ժամանակ, բանն, այդ երկրաշարժի ժամանակ, լսում եք։ Ուրեմն չինացիները բանը ցեմենտ էին գողացել։ Ծանոթ պատմություն, հա։ Ցեմենտ էին գողացել։ Դրա համար ասենք դպրոցի շենքերը շատ անօրինակ էին, որակ էին եղել, ոնց որ Գյումրիում։ Ուրեմն այդ ցեմենտը որ քիչ էին դրել, դրա համար այդ շենքերը փլվել են երեխաների վրա։ Պետությունը որոշել էր այդ փաստը թաքցնել, որ կներեք այդքան երեխա է զոհվել։ IVV-ը ասենք գնաց այդ տվյալները հավաքեց եւ հրապարակեց, որ բան կա անում այդ դրա տվյալները եւ ինքը ներկայացրեց։ Երբ որ ինքը սկսեց ներկայացնել իր գործը, պետությունը կանչեց ոստիկանությանը, որպեսզի իրան ծեծու ջարդի ենթարկեն։ Երբ որ իրան լավ ծեծեցին, ինքը դարձավ համաշխարհային ունեցող արվեստագետ։ Ուրեմն կա Խան Դարաշրջանը, ուրեմն Չինաստանում եղել է 2000 տարի առաջ։ Ես դες պետք է ասեմ, որ օրինակ ասենք Եվրոպայում կամ Ամերիկայում կամ էլ չեմ ասում Հայաստանի մասին, օրինակ չինական ճենապակին ասենք արժի 100,000 դրամ մի բաժակ։ Որտեղ այստեղ տեսնեք ինչ է անում։ Ոնց ինքը վերցնում է 2000 տարվա ճենապակի անոթը ու շրխկացնում է հատակին։ Ցույցտանում իհարկե բանը, ափսոսը, հարցը դրա մասին է, որ Չինաստանում անոթ ափսոսը, բամարդ ափսոս չի, չնայած ասենք այնտեղ 1.5 միլիարդ կարծեն, կարող է եւ ափսոս չի, էլի։ Դա շատ, կներեք երեխեք ջան, դա շատ հաճախ է պատահում։ Եթե դուք լավ մտածեք, պետության համար, ոնց են ասում, ничего не жалко։ Կներես 5000 մարդ կզոհվի պատերազմում, 10000 մարդ կզոհվի։ Ստալինը օրինակ ասենք, ասում են շատ է, չէ՞ մարդկանց հալածել։ Բայց ամենամեծ հանցագործությունը գիտեք որն է։ Որ հայրենական մեծ պատերազմի ժամանակ կամ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Օրենսովետական միությունից զոհվեց 30 միլիոն մարդ։ Որտեղ իր համար զինվորի կյանքը ոչինչ չարժեր։ Սա կոչվում է բանը, 1 տոննա թեյ։ 1 տոննա թեյ։ Էսի թեյից է սարքած, էսի ցեմենտ բետոն չի։ Ու բան կա, հայտնի արվեստագետ կա, որոնք ասենք թե այս տիպի գործեր են անում, կոչվում մինիմալիստներ, ինքը որոշ թեյից անել, որպեսզի երևա ոչ թե չինական մինիմալիզմը, ոչ թե ամերիկյան։ Ու կամ այգնան կա հումոր կա։ Ինչ եք դուք տեսնում։ 100 միլիոն արևածաղկի սերմեր, 100 միլիոն։ Ու խնդիրներ չէ, երբ որ դու գնում ես, մտնում ես այդ սրահը, որպեսզի նայես այդ գործին, քո ոտքերի տակ ասենք թե արևածաղկի սերմերը
շղ ջարդվում են, բայց հետարքիրի հետ չի։ Այսքան բոլոր արևածաղկիցները դրանք ճենապակուց են, ու ձեռքով ներկված։ Այսինքն, տեսեք բանա, չէ, ինքը ինչքանը ուժեղ մետաֆորա գտել, որ մարդկային աշխատանք ինչ արժի։ Հետո հարցնում եք, այդ սափորներ են չի աջարտում։ Հասկանում եք, այսինքն, սա ձեռքի աշխատանք է, իմ դիալոտ, որ հաստոց արտարել էլի կներ, բայց երբ որ հասկանաս, որ գնում ես, փչացնում ես այդ ամեն ինչը, ուրեմն քո մոտ ուրիշ զգացողություն առաջանում։ Որտեղ իհարկե ասենք, թե ոնց են ասում, կոպիտ ենք ասում, չէ, ասում ենք, փողը հարգում են, եւ իսկ բանը կներեք աշխատանքը հարգանք չունի։ Այստեղ ինքը ցույց տվեց, որ ներկա Չինաստանը, որ աշխարհի ամենահզոր երկիրն է, նու տնտեսապես առաջի տեղն է մարդը, որ կներեք ինքը ստեղծվել է այն բանի վրա, որ Չինաստանում մարդկային աշխատանքը գին չունի։ Այսինքն բանար, դրա համար կներեք իրան անդադ, իրեն քանի տարի արդեն բան են անում, ուրեմն չինական կառավարությունը իրան բանտարկել է, չինական կառավարությունը բանտարկել, չկարծեք, որ ինքը աղքատ մարդ է։ Ինքը կնես բան ունի, լիքը փող ունի։ Իրան բանտարկել են կբանի համար, հարկերը չմուծելու համար։ Ասում ես հարկերը չմտեմ, վերջ, ու ինչ ուզում եք արեք։ Եվ այս բանի վրա, ինչ են ասում, պոզիտիվ, չէ, շեշտադրման վրա, երեխաներ, ուրեմն մենք այսօրվա ելույթը կվերջացնենք, բայց մենք ուզում ենք անպայման շարունակել ձեր հետ աշխատել, էլի պատմել, հետաքրքիր եւ այլն, ու որովհետեւ մեր նպատակը ոնց սկսեցինք այսօրվա լեկցիան։ Հարցով սկսեցինք։ Հարցը ո՞րն էր։ Այո, քաղաքը։ Այսինքն մենք սկսեցինք այն բանից, որ քաղաքը ոչ թե կներես փողոցներով է, այլ մարդկանց երևակայության մեջ։ Հիմա այնպես որ հենց դրա վրա էլ բան անենք։ Կարևոր չի որտեղ եք հիմա ապրում։ Շուտ լավ։